Baref Bolorim. My name is Joel Voordewind. I'm a Member of Parliament for the Christian Union in the Netherlands. Ես Ջոել Վոդևինդն եմ, Նիդերլանդների Թագավորության խորհրդարանի Քրիստոնեական Միության կուսակցության անդամ։ Այս տարի մենք ոգեկոչում ենք հայոց ցեղասպանության 105-րդ տարելիցը, և սա նախորդների համեմատ կլինի միանգամայն ուրիշ ոգեկոչում կորոնավիրուսի պատճառով։ Մենք ցավոք չենք կարող մեր նախարարին ուղարկել Երևան այս տարի, բայց հույս ունենք, որ նա նորից այնտեղ կլինի հաջորդ տարի։ Ես ի վիճակի չեմ գնալ ոգեկոչման վայրեր, քանի որ Նիդերլանդները նույնպես կորոնավիրուսի ճգնաժամի մեջ է, բայց իմացեք, որ իմ մտքերում ես հայ ժողովրդի հետ եմ այսօր, և մեր քրիստոնեական համերաշխությունն ամուր է մնում։ Dear Armenian brothers and sisters. Սիրելի հայ եղբայրներ ու քույրեր, իմ անունը Սադետ Քարաբուլութ է։ Ես Նիդերլանդների խորհրդարանի սոցիալիստական կուսակցության անդամ եմ։ Այսօր հայոց ցեղասպանության 105-րդ տարելիցն է, Սև Էջ մեր պատմության մեջ։ Մենք չենք մոռանա ամեն տարի նորից ոգեկոչել որպես նախազգուշացում ապագայի համար, որ դա էլ երբեք չկրկնվի։ Կորոնավիրուսի ճգնաժամի պատճառով մենք չենք կարող միասին լինել հավաքներում, բայց ես ուզում եմ, որ դուք իմանաք, որ իմ սրտում, իմ մտքում մենք միասին ենք, մենք կիսում ենք մեր հույսերը ավելի լավ ապագայի համար, մենք կիսում ենք ցավը, և ես մաղթում եմ ոգեկոչման արժանապատիվ օր։ This is Raymond Aron, member of the Parliament of the Netherlands for the Party for Freedom. Ես կցանկանայի ասել ձեզ, մեր բոլոր հայ ընկերներին, որ կորոնավիրուսի այս դժվար ժամանակում մենք չենք մոռացել ձեզ, և անշուշտ չենք մոռացել հայոց ցեղասպանության զոհերի մասը։ Կարևոր է, որ մենք շարունակում ենք հիշել սա։ Հույս ունենք, որ կորոնավիրուսի հետ կապված բոլոր խնդիրները հաջորդ տարի կավարտվեն, և մենք ի վիճակի կլինենք մասնակցելու հիշատակման օրվան 2021 թվականի ապրիլի 24-ին Երևանում։ Հիմա ես ձեզ բոլորից ցանկանում եմ լավագույնը։ For now, I wish you all the best.